ոնց է։ Այդ ցերեկն էլ նշի, որ բաբաթիոս է, բայց էլի ոչինչ։ Ամենալավ ժամը ինձ թվում է, ստե բարձրաձայնելն էլ լավ չի, որ սկսեն այդ ժամերին մտնել։ Իրիկունն է, իրիկունը ժամը 5-ին, 6-ին, 7-ին, իրիկունը 8-ին, այն որ հանգստանում են մարդիկ էլի, 8-ի, 9-ի կողմերը։ Ու դե քշերը արդեն բաներն են, մանյակ բան, այդ գյոթուբոզն են էլի, քշերը լրիվ մանյակնոց է։ Տենում են մայթերին փող չեն աշխատել, բան չեն արել, հեսա չնայած տաքեր են գավ արդեն դրանք բանման հագնում ելնում են մայթ։ Մայթերից մտնում են էլի TikTok էլի։ Շենը արդեն անբարոյական տեղ է էսի։ Ախ, խաղում ենք, խաղում ենք, խաղում ենք։ Նիասխան ենք անում, Նիասխան, Նիասխան, Իմտիասխան, Իմտիասխան, Նիասխան։ Ես, ես, հոբեխ ես, ես։ Երեք հատ վարդ ա ուզել, զգուշ եղեք, ժողովուրդ ջան, ուշադիր, երեք հատ վարդը ուզեց, ուզեց ու խուզեց, ապրեն ախպերները, всё, անցած ախպեր։ Արագի մեջ, տես, ինչքան գեղեցիկ է, եթե այսենց արագ միանգամից անցանք։ Դավիթի այդ մի կոպեկանոցը կարելի էր դուբլի մեջ գցել։ Ու այդ նվեր գցողները, ժողովուրդ, խնդրանք սա, որ լայք եք հետնել, էլի։ Ասենք մի կոպեկը գցիր, մի հատ էլ լայքում ես, ելնում ա 4։ Կոպեկից թանկ նվերից լայքն ա, մի կոպեկանոց նվերի նկատի ունենք։ Բոմբոլիո, տես, ընդ արդեն գյոթուբոզ կան ոնց որ։ Ահա, դաբլը գնաց, W-ն գնաց, կրկնապատկելը գնաց։ Էլա գրող, այս ասել է թե գյոթ, տղուն չի սազում, տղեն չի գրում։ Տղեն գործ տվող չի, ամոթը անհարմար ա, հələ կնանիք գրեն, բան ասես, հա, էլի կնիկ ա, տղեն բա իրան թույլ կտա բան գրի արա։ Տղամարդը իրան թույլ կտա սխմի ինչ-որ բան գրի արա։ Անհարմար է, էլի անհարմար։ Մի քիչ ձեզ տղավարի պահեք արա։ Բարև, որ գրիր բարևով ա փաթթելու իրա ճուշ բլորին։ Առավոտ քշերանա 30,000 Երևան Սիթի վզիս այս ծոցորակին դրվել ա 30,000, այդ բարևդ կարամ ես դրանով հանեմ էդի։ Նվերներն ա ստե, լայքերն ա, մի երկու կոպեկ բռնենք, դուրս գանք, մեր առօրյան, 250,000 բերնով եք ասում, այդքան վնասով եմ եթում, այդքան վնասակարով եթում եմ։ Հեսա մի ամիս ա ոչ կապեկ ենք առել, ոչ հաց ենք կերել, ոչ ջուր ենք խմել։ Այսպես վեր ընկած ենք մի ամիս ա։ Ոչ դեղեր չեմ կարում առնեմ, ոչ հացի փող կա։ Տենում ես, մարդիկ օգնում են, աղջիկ գալով էլի իրա մի երկու նվերը գցում ա կոպեկանոց։ Չի կարելի, չէ՞, այ էդ ա բարևը։ Այ դա ամենագեղեցիկ բարևն ա։ Երբ որ մարդը մի բան մեկին լավություն անում, Կուտապ, Ռաֆիկ, հա, Ռաֆիկ երևի, հա։ Ապրես Ռաֆիկ ջան, Կուտապի համար։ Կուտամ։ Արա չի բերում ախպերիս։ Չեմ ջոգում ախպերիս։ Կուբատլու է արել, ես էլ ասում եմ, այդ տղեն ինչը զանգեց։ Մայրան, Կուբատլու է արել։ Տվել էր, որ ապրանք ա եկել, իմ էլ տավելա չկա, ախպեր։ Դե հայ քաղաքն ա։ Ադրբեջան это армянский говно, говно։ Это арка срал, жопа не чистили. Это говно, это собаки. Окей? Нету такой страны. А вот спрашивается, а что есть? Великий Армения. От моря до моря. Великий. Вот это есть. С помощью И это факт. бумажки сделал. Это факт. Это история. У нее же у рации вот тут вот сбоку есть крутилки, а у новой они уже там пластиковые. Короче, они ломались там с помощью гаечек. Этим все сказано. Подтянул, бумажку подсунул. Գյուլեբաս, Стоит. Надеюсь, не будет, գյուլեբաս, տարայրամ։ как говорится, вылетать. Поворот красный, чекай. 400. Андрюха говорит, часто туда ездят с траской. 20 километров. Ինդիրի Գանդի ենք անելու։ Маляга. Сосново. Okay, Ինդիրի Գանդի, 899 Մայրամ, են կալբաստից կա, году. Ես ամ երկու հատ բեր, Толковый. Скоро у нас будет կծու բիբար պետք չի, իկրա երևի, перевал. հավը, Опустим, посмотрим կտոր հաց, состояние. թինք տամ, արա զայրատկա չունեմ, Терпим, дышим. Ничего, ползем. զայրատկել դրած ա, չի ձգում։ Дорога великолепная. Тут вон, смотрю, эта сторона солнечная. Всё. Уже. Всё, ախպերս։ Քո երկրում չկանաս ոչ մի լրաբեր, ոչ մի հաղորդաշար։ Ասուս պապենական կրակ արա։ Հասկանում եք այդ ինչ ա։ Ոչ մի կատեգորիկ լրատվական չի աշխատում։ Ոնց դրանց մորը ծծցնեմ։ Դեռ այնքան, այնքան, դեռ այնքան տենց կհամարենք, մինչև ավտոյի հարցը ամբողջ լրատվականները չգոռան, ճչան։ Միշտ տենց առնելու։ Տենց առնելու, ուրիշ ձև չկա։ Հասկացաք, в чём вопрос։ Բիծ или не բիծ։ Դրանք բոզի տղերք են, դրանք լրատվականներ չեն։ Ծծցնեմ դրանց տերերին։ Չկա ոչ նորություն, ոչ մի հաղորդում։ Կատեգորիկ հեռուստատեսություն մարդկությունը չի նայում։ Հայաստանում չկա հեռուստաալիքներ։ Կատեգորически։ Թինք ենք տալի դիվանում, ինչ ենք նայում։ Заброшенный деревня, Անդրյուխա, կինո, մինո, չկա ապեր։ Ապեր ջան, չկա։ Օրս արև, հավատացեք։ Այն որ ասում ա թուրքը յոխ, յոխ տուր բլդրխան։ Յոխ տուր բլդրխան, ախպեր, չկա։ Այսպես բոզի տղա վիճակ։ Ու ասում եմ, դեռ այնքան չի լինի։ Ջուրի, ջուրի, ավտոյի հարցը։ Ամբողջ լրատվականները պիտի չճչար։ Ճաչ։ Ճիշտ պիտի արձակեին։ Նամանավանդ ընդդիմադիրները ասեն, մորը ծծցնեն։ Դուք ո՞վ եք արա։ Չէ, հարց, դուք ո՞վ եք արա։ Դուք երկիր, պետություն, հարկուտուրք, կառավարություն, ձեռ եք առնում։ Էդ ինչի մասին եք խոսում։ Հա, Քյուլուջաղ։ Քյուլուջաղ, ախպեր։ Դա հասարակ լոկոմոտիվ ա, ժողովուրդ ջան, դա ապացուցման կարիք չկա։ Ես դրանց օջախը ծծցնեմ։ Ոնց ուզում եք հաշվարկեք։ Մեքենա են այրել պետության մայրաքաղաքում։ Դրանից էն կողմ, ասում եմ, չկա Քյուլուջաղ։ Ոչ լրատվական, ոչ մեկ, ոչ ձեն, ոչ սրտուն։ Իսկ դա արդեն ամեն ինչ ասված է։ Դու չունես պետություն, երկիր, գերբ, դրոշ, համակարգեր։ Իսկ դուք ասում եք Մեղրի։ Իսկ դուք ինչ եք ասում։ Աբրիս։ Տամոժնի, երկաթգիծ։ Դա Աստծու բաբելական կրակ ա։ Ձեզ ձեռ են առնում։ Ինչ կլրիս երկաթուղի, ինչ կլրիս ճոպանուղի։ Չունես դու երկիր։ Իսկ քաղաքական դաշտը դա մատերի արանքով ա նայում։ Որտեղ բոզի տղա են քաղաքական դաշտը։ Նրանք չեն հասկանում, որ ախպեր ջան, դա թույլ տեղն ա։ Չէ, դա կառավարության թույլ տեղն ա։ Հարց են տալի, չէ, կառավարությանը։ Ասում են, մորդ ծծցնեն։ Դու երկիր ես։ Ավտո ա բիզիմ դիրեղ է։ Մորդ պցին դնեմ։ Դες ինչ հասարակ թույլ տեղ կա։ Այդտեղ թույլ հարց կա էլի, որ բռնեն կզսնեն պետությանը, ասեն ախպեր, ոնց կլինի տենց։ Մենք ունենք համակարգեր։ Դες ինչքան թույլ օղակ կա էլի։ Իսկ բոզի տղա ընդդիմությունը դա չի հասկանում։ Ուղղակի չի հասկանում։ Այդ է գաղտնիքը։ Բա պիտի ասի էլի պետությունը։ Դե ասի մորը ծծցնեմ։ Դե չի կարելի։ Աշխատավարձա դուրս գրվե պետությունից, փարա եք ստացել, այդ ոնց ա լինում այդ համակարգը, հը՞։ Հարց, вопрос, վապրոսից է լինի։ Մի հասկացաք, չկա։ Կլիրս դնեմ ծծեն։ Կոմունիստների վաղ երանի էին տալի, որ այդպես մի դեպք կլներ, միլիցիայքը բռնեին, մորբուց անեին, փող առնեին, հազար ու մի հարցեր։ Դադեին, շղթա քանդեին, խմբակային, հազար ու մի բան սարքեին։ Հասկանում եք։ Չկա։ Կատեգորիկ երկիր յողթու։ Իսկ դու ասում եք Մեղրի, ճանապարհ, միջանցք, ինչ կլրիս Մեղրի, ինչ միջանցք, ինչ Սումգայիթ, ինչ կլրիս բան, Նախիջևան։ Չկա տես բան։ Դա հասարակ բան ա, չէ՞, չկա, գոյություն չունի։ Բոզի տղա տերտերն էդ մա հեռուստատեսություն հանրային։ Պողոսն ասում ա, Պողոս ա, Պետրոս ա, ասում ա, բանը, որոք հորը գոլոր դինորա, հորը լտենանք հոպտոյի վրա, հորը տանկին, աման քունեն տանկին գցեց։ Լավ թիքեր։ Հորա բա որ մի հատ էլ տենց ըլներ մենակ ունեմ։ Լոս կրակ։ Լոս կրակ։ Կլիրը քերա չեք կարա։ ինչ է ասում, Լոս Կրիլյոս։ Չի, էլի, տենց չի ստացվում։ Հա, այդ Պողոսն էի ասում։ Բոզի տղուն ասում ա, ինչ ես եկես թե, դու ուզում ես, եթե մենք քեզի ասում ենք մի հետ, Իգրան բեր, Մայրան բեր։ Եկել ես, դե խոսա, ինչ ես ուզում։ Ասում ես, խոսալու բան չունեմ, ասում ա, ես ինչ ասեմ, դուք ինձի հարցեր մի տվեք, ասում ա, ես էլ ձեր բանը չեմ պատասխանում, ես եմ այսպես անկապ էլի։ Բա հորդ քյալլեն քուն եմ, տերդեր բոզի տղա, դու ընդ չկարանաս մի հատ հարցը կազմակերպես, ասես հորդ բերանը քուն եմ, Պողոս Պետրոս, ավտո ա վարվե երկրի մայրաքաղաքում։ Ես ուզում եմ հանրայինով մի հատ այդ հարցը հասկանանք, ախպեր, պատկերացում կազմենք էլի, մենք երկիր ունենք թե չէ, ասենք աշխատավարձ ստացել են, հələ տենենք այդ Պողոսը ինչ էր պատասխանելու, հա, մի հատ հասկանանք էլի Պողոսի պատասխանը, ինչ էր ասելու Պողոսիկը։ Տերտերն ասել, մորդ քուն եմ, մեքենա այրվե երկրում։ Հիմա 10 ամիս դուք ինչ եք, աշխատավարձ ստացել են այդ կլիրներս։ Դե կասի, հա, դե որ, բա ինչ, չէ, ճշտով խոսանք, ստացել են, հա։ Բա հանուն ինչի են ստացել։ Ավելնորդ փող ունենք, կլիրս դրանք ծծեն։ Մարդու ավտո է վարվե։ Տես, իսկ բոզի տղա տերտերը չի գնում այդ խաղաքարտը։ Այդ խաղաքարտին նա չի գնում։ Որովհետև նա կլիր ծծող Քոչարյան բոզի տղու պրոյեկտն է, որը որ չաշխատեց զրոյով։ Հիմա անցնենք ազգային ժողով։ Իմ կլիրը ծծեն ընդ ընդդիմադիրները։ Հարց, այդ ամբիոնը ինչի համար է։ Այդ ամբիոնով ինչ են խոսում вообще։ Կա դրանից կարևոր հուժկու հարց, մարդու ավտո է վարվե, մարդու մեքենան են վարե։ Ամեն օր այդ ամբիոնով։ Ախպեր, դուք աշխատավարձ ստացել եք այդ ոստիկանությունը, իհարկե, բա հանուն ինչ են ստացել։ Մենք որպես դեպուտատ քննություն ենք կազմակերպում։ Քննիչի տունը քուն եմ, թող գա օրական գրի իրա պետի հետ։ Ամեն օրը ինչ արե ինքը։ Այն մեկ ինչ թուլ օղակ կա, որ ընդդիմադիրն ու այդ հեռուստականները կարան Նիկոլի թուլ տեղը բռնեն։ Դա ամենաթուլ տեղն է։ Կառավարության հարց ու պատասխանին։ Կառավարության հարց ու պատասխանին։ Միակ հարցը դա է։ We are well informed of what you do here. Մեքենա է այրվել։ Experimentation with heavy water. Նախարար եկող է պատասխանում։ Yes, we know. Nielsen, I must tell you, Ալեն Սիմոնյանը ասում է, չէ՞, make a decisive transition. Հարցին կպատասխանի You've done enough. ներքին գործերի նախարարը։ Թող պատասխանի։ Has more significance for us than you can possibly realize. Oh. Well, one day, perhaps, Ես նոր մարդ եմ, what you seem to think. Նախկին ծծողը չգիտեմ ինչ արել, This factory is required by Sir բայց մենք խոստանում ենք այս երկու օրը by 400 մյուս կառավարության հարց պատասխանին pounds of heavy water. տեղեկացնենք անպայման That's impossible. It's not at all impossible, Herr. գրավոր Necessary will always be accomplished. գործողությունները Also, when the whole future քննիչի 10 ամսվա all the technical details have been worked out in Berlin. Արագի մեջ թռավ։ Notice also our modification. Եկավ հաջորդ հարց ու պատասխանը։ But what is the reason? I don't understand. Նույն հարցը։ ամբիոնից։ Դուք մեզ խոստացել եք պատասխանել։ Ինչ եղավ այդ մեքենայի այրման գործը։ Հարցին կպատասխանի կլրիս գլոխը։ Մոտեցեք ամբիոնին։ Պատասխան տվեք։ Դա հասարակ լոգիկա է։ Բայց կլիրներս ինչ են անում, այդ դեպուտատ, մեպուտատ, հնդիմադիր, լրատվականներ։ Մտնում է, որ չկա։ Դրանք սաղ էլ գանդոն են։